Western Armenia TV-ի եթերում ճանաչենք մեզ հաղորդման շրջանակներում այսօր կզրուցենք պատմաբան Լուսինե Գասպարյանի հետ։ Ողջույն Լուսինե, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ուսնելու և մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Բարեձեզ, Ռոզա, շնորհակալ եմ ինձ հյուրընկալելու համար։ Լուսինե, ուզում եմ այսօր միասին զրուցենք Ուրարտու պետության կազմավորման վերաբերյալ, որքանով էր զարգացած հայկական մշակույթը ուրարտական ժամանակաշրջանում և արդյոք այդ մշակույթը կարող ենք թվագրել որպես հայկական մշակութային ժառանգության մի մաս։ Նախքան ուրարտական շրջանի մշակույթի մասին խոսելը, ցանկանում եմ մի փոքր անդրադառնալ Ուրարտու պետության կազմավորման մասին։ Նշեմ, որ մեր թվարկությունից առաջ 3-րդից 3-րդ հազարամյակում հայկական լեռնաշխարում կային մի շարք ցեղային պետություններ, դրանցից մեկը Դիաոխին էր, Տայքը հյուսիս արևմուտքում էր գտնվում, կենտրոնական շրջանում գտնվում էր Արարատի երկիրը կամ Ուրարտուն, և Հվանի լճի հարավ-արևմուտքում գտնվում էր Նայրի պետական կազմավորումը։ Ուրարտուն այդ ցեղային միություններից միակն էր, որ կարողացավ ինքնակազմակերպման ճանապարհով հասնել պետության ստեղծման և ստեղծել հզոր ու զարգացած պետություններից մեկը, որը հին աշխարհի պետություններին հարևան էր, օրինակ Ասորեստանին, Բաբելոնին, Մարաստանին և այլ տերություններին։ Ասորական աղբյուրներում Ուրարտուն հիշատակվում է Ուրարատ կամ Ուրարտու ձևերով, բաբելոնական աղբյուրներում Ուրարտուն քանի որ չկար բաբելոնական սեպագրերում ու հնչյունը, այնտեղ հիշատակվում էր Բիայնիլի ձևով։ Այնուհետև խոսեմ Ուրարտուի մշակույթի մասին։ Ուրարտուն ունեցել է բավականին զարգացած մշակույթ, զարգացած գիր, սեպագրական արվեստ, քաղաքաշինությունն է այնտեղ զարգացած եղել, մետաղագործություն, արվեստն ու առևտուրը։ Մի փոքր խոսենք սեպագրական արվեստի մասին, նշեմ, որ Վանի թագավորության արքաները միակն էին, որոնք գործածում էին սեպագիրը, նրանք ունեին սեփական սեպագրական դպրոցը, նշեմ, որ Վանի թագավորությունում սեպագրերի արվեստին տիրապետում էին միայն քրմերը, քանի որ հասարակ ժողովրդին այդ սեպագրերի նշանները հասանելի չէր։ Իսկ ինչի հասանելի չէր հասարակ ժողովրդին։ Նշեմ, որ սկզնական շրջանում սեպագրերը գրվում էին ասորերեն լեզվով, ասորական սեպագրերում կա մոտավորապես 600 հնչյուն, և սովորական քրմին այդ սեպագիրը գրելու համար նա պետք է հիշել 3000-ից ավել վանկ ու հնչյուն, ինչը Ուրարտույում արդեն Մենուայի և Իշպուինի կառավարման շրջանում նրանք կարողացան այդ սեպագիրը կրճատել, պատկերանշանների թիվը հասցնել 200-ի, և ուրարտական քրմերին արդեն պետք էր հիշել ընդամենը 200-ի հասնող պատկերանշան, վանկ ու հնչյուն, իսկ հասարակ ժողովուրդը այդ արվեստին չէր կարող տիրապետել, մի փոքր դժվար էր, բայց Ուրարտույում խոսում էին հին հայերենով, և ուրարտական շատ բառեր այսօր էլ գործածելի են, մի քանի տառադարձություններ կան, որ ուրարտերեն սեպագրերից նաև թարգմանվել են հին գրաբար հայերենով, օրինակ ավելի բառը, նաև և այլ բառեր, որոնք թարգմանվել են այժմյան հայերենով և գործածելի են մինչև այժմ։ Նշեմ, որ Ուրարտույում զարգացած թվաբանության համակարգ է եղել, երկու ձև են թվաբանությունը գրել, առաջինը դա մեհենական կամ հիերոգլիֆային գիրն է, այնտեղ թվերը գրել են կետիկներով և սեպագրական նշաններով, սեպագրի 1-ից 9 թվերը պարզեցված սեպագրի նշաններով են գրել, այնուհետև գործածել են միավորներ և կարողացել են անհաշվելի թվեր գրել։ Սեպագրերի մեջ մեզ են հասել մոտավորապես 600-ից ավելի սեպագիր և 1350-ի հասնող տարբեր իրեր, գոտիներ, բրոնզե, կավե ամաններ և այլ իրեր, որոնց վրա կան ուրարտական սեպագրի նշաններ և որոնք մեզ որոշակի տեղեկություն են հաղորդում ուրարտական շրջանի մշակույթի մասին։ Այդ սեպագրերում հայտնաբերվել են նաև ծիսական արարողությունների մասին դեպքեր, հայտնի են Մհերի դռան վրա արված արձանագրությունը, որը արել են Մենուա և Իշպուինի շրջանում։ Այդ արձանագրության մեջ ծիսական արարողությունների մի քանի դրվագներ կա, հետաքրքրականը այն է, որ այնտեղ նշված է, թե որքան կենդանի պետք է զոհաբերվեր գլխավոր աստվածներին, Խալդիին, Թեյշեբանիին և Շիվինիին։ Նշեմ, որ արու կենդանիները զոհաբերվել են աստվածներին, իսկ էգ կենդանիները դիցուհիներին։ Նաև նշեմ, որ տոնախմբությունները այնտեղ Ուրարտույում, ինչպես սեպագրերից է մեզ հաղորդվում, կատարվել են տաճարներում բարձրաշխարհիկ հասարակության համար, արքայի և պալատական հասարակության համար, իսկ օրինակ Մհերի դռան մոտակայքում
գտնվող այդ ժայռի ցիսական արարողությունները արվել են հասարակ ժողովրդի համար, դա եղել է համաժողովրդական տոնախմբություն։ Նաև սեպագրերից մեզ է հաղորդվում, որ հայերի համար կարևոր տոնախմբություն է եղել մարտի 22-ին, գիշերահավասարի օրը այդ տոնախմբությունը, և այստեղ կա հավատն առ այն, որ ինչպես սկսենք տարին, այնպես էլ կավարտենք ողջ տարին այս միտքը, որը արմատավորված է հայերի մեջ մինչև այժմ։ Լուսինե, այժմ մեկ այլ հարց ցակեց. Ուրարտական ժամանակաշրջանում որքանով էր զարգացած քաղաքաշինությունը, ինչ տեխնոլոգիաներ էին կիրառում, որոնք որ այժմ նաև մեզ հայտնի են, և որոնք են եղել ժամանակի զարգացած քաղաքները։ Շատ լավ, ժամանակի զարգացած քաղաքներից են եղել Սարդուրխինիլին, Ռուսախինիլին, Թեշեբանին, Էրեբունին, այժմյան հայտնի ճարտարապետության, կարելի ասել մոնումենտալ ճարտարապետության եզակի նմուշ է համարվում Արդի Մուծածիր տաճարը, որի մասին մենք տեղեկություն ենք ստանում Ասորեստանի արքա Սարգոն II-ի հուշագրություններից։ Նա այնտեղ նշում է, որ Մուծածիրի տաճարը թալանելուց նրանք տարել են մոտավորապես 2 տոննա ոսկի, 5 տոննա արծաթե իրեր և 100 տոննայից ավել պղնձե իրեր, դա իր հերթին խոսում է ժամանակի զարգացած մետաղագործության մասին։ Նշեմ, որ քաղաքները կառուցվել են բարձր բլուրների վրա և ուրարտական ճարտարապետների առջև բարդ խնդիր է դրված եղել նեղ ժայռերի կատարներին կառուցել քաղաքներ և պարիսպները վերխոյացնել։ Քաղաքը հիմնականում բաղկացած է եղել Միշնաբերդից, որի շուրջը բարձր բլրին, ամենաբարձր բլրին եղել է գլխավոր խալ դաստո տաճարը, իսկ շուրջը եղել է արքայի պալատն ու զինանոցը։ Այդ Միշնաբերդը պարսպապատված է եղել 3 պարիսպներով, որոնց բարձրությունը հաճախ հասել է 3-ից մինչև 16 մետրի։ Էրեբունին, որը ժամանակի կարևորագույն ամրոցներից էր, գտնվում է Արինբերդ բլուրում։ Նշեմ, որ Արինբերդ բլուրի մի մասը եղել է քարամշակման հանք, այնտեղ տուֆ քարի քարամշակմամբ եմ զբաղվել և կարողացել են բլուրից միանգամից մշակած քարը բերել և կառուցել օրինակ Էրեբունին։ Պեղումների արդյունքում հայտնաբերվել է այդ քարի մշակման եզակի դեպքեր, որի մասին խոսենք մի փոքր ուշ։ Ուրարտուն հայկական պետություն լինել չլինելու մասին շատ պատմաբաններ մինչ օրս բանավիճում են։ Արդյոք Ուրարտուն հայկական պետություն էր ըստ քեզ։ Միանշանակ Ուրարտուն հայկական պետություն է։ Դամբարանադաշտերից բերված ոսկորների ԴՆԹ հետազոտությունը թույլ է տալիս վկայել այն մասին, որ այժմյան մարդկանց ԴՆԹ-ն և Ուրարտուի դամբարանադաշտերից գտնված ոսկորները նույն ԴՆԹ-ն ունեն, այսինքն Ուրարտուն եղել է բնիկ հայկական պետություն, քանի որ Ուրարտուի տարածաշրջանը եղել է հայկական լեռնաշխարհը, և ես կարծում եմ, որ այդ պնդումները, թե Ուրարտուն հայկական պետություն չէ, սխալ են։ Ինչպես հայտնի է, այդ ժամանակաշրջանում զարգացած է եղել նաև որմնանկարչությունը։ Ինչպիսի գտածոներ կան, որոնք որ հայտնաբերվել են պեղումների ժամանակ, և այժմ ինչ փաստեր ունենք, և ինչ կարող ենք ընդհանրապես ներկայացնել աշխարհին։ Այո, կան փաստեր։ Էրեբունի ամրոցի որմնանկարները նայելուց մենք կտեսնենք, որ այնտեղ պատկերված են կրոնական աշխարհի կարարողությունների որմնանկարներ, և հետաքրքրականը այն է, որ այդ որմնանկարները ավարտվել են իրենց հատուկ եզրագոտիներով, որը ժամանակաշրջանին բնորոշ հետաքրքիր տեխնիկա էր և կիրառվել է միայն Ուրարտուում։ Իսկ որքանով է զարգացած եղել այդ ժամանակահատվածում մետաղագործությունը, արդյոք մետաղագործությունը և զինագործությունը համատեղ են զարգացել, և ինչպիսի զենք ու զրահ ուներ ընդհանրապես մեր բանակ այդ ժամանակահատվածում, կարող ենք ասել արդյոք, որ մեր բանակաշինական հիմքերը դրվել են դեռևս ուրարտական ժամանակաշրջանում։ Նշեմ, որ Ուրարտուում զարգացած է եղել նաև մետաղագործությունը։ Մետաղագործության այս կենտրոններ են եղել հիմնականում Էրեբունին և այլ քաղաքներ՝ Ռուսախինիլին, Արգիշտիխինիլին և այլն։ Մետաղագործության ընթացքում նրանք կարողացել են պատրաստել մետաղե վահաններ, սաղավարտներ, դաշույններ, սրեր, կացիններ, գուրզեր։ Հետաքրքրականը նաև այն է, որ կարողացել են երկաթի հանքաքարից ձուլել երկաթ, և այս տեխնիկան միայն բնորոշ է եղել ուրարտացիներին, և նրանք մոտ 5000 ամյակ այս գյուտը կարողացել են գաղտնի պահել։
Պեղումների արդյունքում հայտնաբերվել են սաղավարտներ, վահաններ, ինչպես նշեցի նաև կացիններ, սրեր, որոնք այժմ պահվում են Էրեբունիի պատմահնագիտական թանգարանում։ Նաև նշեմ, որ զարգացած է եղել նաև գեղարվեստական մետաղագործությունը, գտնվել են պեղումների ընթացքում արդու զարդի պարագաներ, թևնոցներ, մատանիներ եւ այլ իրեր, եւ հետաքրքրականը այն է, որ գտնվել է երկու արծաթե մեդալիոն, որի վրա, որոնցից մեկի վրա Խալդ Աստուն պատկերել են ամբողջովին ոսկիով, եւ երկրորդ մեդալիոնի վրա միայն նրա գլուխը պատկերել են ոսկով, այսինքն այս շրջանում նրանք կարողացել են արծաթի վրա զոդել ոսկի, որը մեզանից 2500 տարի առաջ խոսվում է բարձր զարգացվածության մետաղագործական արվեստի մասին, նշեմ, որ առաջին դրամները գտել են Վանի թագավորությունից։ Թերևս մեր հարցազրույցի ընթացքում նշեցիք հանքերի մասին, այ կուզեի ավելի մանրամասը ներկայացնեիք, արդյոք այդ ժամանակահատվածում մենք ունեցել ենք զարգացած հանքարդյունաբերություն։ Այո, մենք ունեցել ենք զարգացած հանքարդյունաբերություն, ինչպես նշեցի, Արինբերտ Բլուրի մի մասը եղել է տուֆ քարի հանքավայր եւ կարողացել ենք մշակված քարից կառուցել Էրեբունի ամրոցը եւ այլ շինություններ։ Նշեմ, որ այդ շրջանում դարակազմիկ իրադարձություն է տեղի ունեցել, որ երկաթ են կարողացել հանքաքարից ձուլեր, որը կես հազարամյակ այս գյուտը ուրարտացիները գաղտնի են պահել իրենց հարևաններից եւ բնորոշ է եղել միայն հայկական լեռնաշխարհին ուրարտու պետությանը։ Ձեր խոսքում նշեցիք, որ մեր բերդակաղակները կառուցվել են անմատչելի բարձրությունների վրա։ Այ հետաքրքիր է, ինչպես էին կարողանում այդպիսի բարձրություններում ջուր հասցնել։ Նշեմ, որ այդ շրջանում քաղաքները, ամրոցները կառուցում էին բարձր բերդերի վրա պաշտպանության նպատակով, եւ այդ շրջանում դուք նշեցիք, թե ինչպես էր ջուր հասցվում այդ քաղաքներին, նշեմ, որ մեզ մենուայից արձանագրություն է եկել մոտավորապես 14 հատ այն մասին, որ նա կառուցել է 72 կիլոմետրանոց ջրանցք Վանիում, որը մինչև այժմ գործում է, եւ հետագայում Մովսես Խորենացին այս ջրանցքի կառուցումը վերագրում է Ասորեստանի թագուհի Շամիրամին, հնում հայերը այս ջրանցքը նաեւ կոչում էին Շամիրամի առու, եւ այդ մասին մենուան նշում է, որ ես Լութիպրի որդին կառուցեցի այս ջրանցքը, որպիսի որոքելի լինեն Վանի դաշտու այգիները։ Միթե կարող ենք ենթադրել, որ օրինակ պատմաբան Մովսես Խորենացին մեզ թերի ինֆորմացիա է փոխանցել, թե պարզապես նա չի դիրապետել այդ ժամանակահատվածում գրերի այդ արվեստին եւ ամբողջապես չի փոխանցել այն ինֆորմացիան, որը անհրաժեշտ է եղել մեզ։ Մովսես Խորենացին չի կարողացել տիրապետել սեպագրերի արվեստին, քանի որ, ինչպես արդեն նշել էի, սեպագրերը գործածել են միայն Վանի թագավորության արքաները, եւ Վանի թագավորության անկումից հետո սեպագրերի արվեստը նույնպես անկում է ապրել, եւ Մովսես Խորենացին այս տեղեկությունները մեզ հաղորդում է իրեն հասած ժողովրդական ավանդազրույցների, հերոսապատումների միջոցով։ Լուսնե, շնորհակալ ենք ձեզ մեզ ուրարտական աշխարհին ծանոթացնելու համար։ Ձեզ եմ շնորհակալ հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք պատմաբան Լուսինե Գասպարյանի հետ։ Կհանդիպենք։